Region Hink Plus-ի առանցքում անվտանգային մարտահրավերներն են իրադրությունը սահմանամերձ բնակավայրերում։ Ինչ իրավիճակ է Սյունիքում, Արարատում, Տավուշում, ինչպես ապրել Թշնամու նշանառության ներքո։ Ինչ է ուզում Ադրբեջանը և ինչ է անում Հայաստանը պատերազմ խաղաղության սպասումով։ Ազգային ժողովի տարբեր խմբակցությունների ներկայացուցիչները պատերազմող երկրում խաղաղության տարաշրջան բացելու մասին։ Անվտանգության խորհրդի մտահոգությունները բավականին իրական են։ Փորձելու են ռազմավարական կարևոր բարձունքներ զբաղեցնել, ակնկալել դաշնակցից անել այն, ինչ դու ինքդ ճաշ անում։ Փոքր տարակուսելի է։ Մարդու ախորշակ ու դենիս է պասվում, պասվել է նաև Ադրբեջանի ախորշակը։ Խաղաղության օրակարգ առաջ են տանում այն երկրի հետ, որը ցանկանում է քեզ հետ խաղաղ ապրել։ Ինչպես 100 տարի առաջ էլ, հիմա էլ հայոց հարցը զոհաբերվում է եվրոպական դիվանագիտության զոհասեղանին։ Իսկ ինչ են անում արցախցիները, ցավով նայում են ադրբեջանցիների իրենց երբեմնի բնակարաններում արված տեսանյութերին։ Այնտեղ խուլ էր եղել, համակարգիչ կար, դրանք բոլորը չկա։ Դպրոցը նշանառության տակ տեսանյութ երասխից, որտեղ բոլորը մեծից փոքր սահմանապահ են։ Մկրակոցներին արդեն ընտելացել են, խաղում են իրանց համար։ Ադրբեջանական դիշքերը կոթեցիների աչքի առաջ, Կոթին Տավուշի մարզի այն գյուղերից է, որը գրեթե ամբողջությամբ գտնվում է հակառակորդի դիտակետերի տակ։ Այստեղ հավաք են անում, այստեղ ես ինչ որտեղ տանել, ուր եք տանում, 40 կիլոմետր սահմանանքով ուր եք տանում։ Ես էլ օրինակ կռիվ կգնի։ Ես դե հենց վախում չեմ։ Տեսանյութ Սյունիքից, սահմանամերձ խնածախ համայնքից, Սյունիքում անվտանգության խնդիրը շարունակում է մնալ առաջնահերթ։ Ինչ է արվում սահմանամերձ բնակավայրերի պաշտպանության համար, որտեղ ապրող մարդիկ ևս պնդում են, պատրաստ են պաշտպանել իրենց տունն ու հայրենիքը։ Գյուղը պաշտպանելու համար ես պատրաստ եմ չվեր, շնացնելու համար չպետք ա լքենք։